Երեկվա ձեր հարցազրույցում ասել էիք, որ մեղրին կարող է հադրութի ճակատագրին արժանանալ, վիճակը լուրջ է։ Այն որ վիճակը լուրջ է, բոլորս պատկերացնում ենք, բայց խորությամբ որ այդ աստիճան լուրջ է, որ հադրութի հետ էիք համեմատել, այսա մենք գլխի ընկնել բնականաբար չենք կարող։ Կմարամասնեք, կբացեք փակագծերը, ինչ եք նկատի ունեցել։ Իհարկե, նախ շնորհակալություն հրավերի եւ ընձեռնված հնարավորության համար։ Ես երեք նկատի եմ ունեցել, որ իրադարձությունների նման էսկալացիայի հետևանքով մեր իշխանությունների վարած ապաշնոր քաղաքականության արդյունքում մենք կորցրեցինք Արցախից, գիտեք ինչ կան տարածք, բայց անձամբ ինձ համար ամենացավալին դա Հադրութի անկումն էր, որովհետև Հադրութը նաև ինչու՞ չէ Ասկերանում, մասնավորապես Ավետարանոց գյուղը, դրանք եղել են պատմական հայկական տարածքներ եւ պատմության մեջ ընդհանրապես մեր երբ նույնիսկ մեկ պետականություն չենք ունեցել, այդ տարածքները թշնամին ոչ մի անգամ չի կարողացել գրավի, բայց շնորհիվ նշածս հանգամանքների մենք այսօր, այսպես պատկերավոր ասած, մաքուր հայկական տարածք հայերով բնակեցված կորցրեցինք։ Այսինքն կորցրեցինք, թե այսպես սկուտերի վրա մատուցեցինք։ Փաստացի այսօր մեր է, չէ, այնտեղ տիրապետում է թշնամին։ Կրկնում եմ, դա մեր պատասխանատու իրավասու այրերի ապաշնոր քաղաքականության հետևանքն էր, եւ ես տեսնելով, որ նույն ոգով, նույն ոճով շարունակվում է, եւ եթե Արցախը մեր իշխանությունների այդ սխալների հետևանքով կորցրեց Հադրութը, նույն ընթացքով շարունակելու դեպքում Հայաստանը իր սխալների, որպես սխալների պատասխան մտավախություն կա, որ կպատժվի մեղրի անկումով։ Սա ես չեմ ուզում ինչ-որ չարագուշակ կանխատեսումներ անեմ, մենք իրականում լավատեսենք, որ չի լինի այդպես, և արդեն ես ինձ իրավունքի եմ վերապահում այսպես արտահայտվել, մենք թույլ չենք տա, որ այդ նշածս տխուր կանխատեսումը իրականություն դառնա, և նորից եմ կրկնում, իմ խոսքը վերաբերվում է այսպես շարունակելու դեպքում, քանի որ մեղրին, գիտեք, ասենք մեր թշնամու երազանքն ա եղել միշտ դարերով, իրենց գիտեք ինչ աշխարհներ է կապում իրար, նաև աշխարհաքաղաքական նշանակություն ունի, և թշնամին դիմացը տեսնելով թույլ, ապաշնոր, չգիտեմ, ինչքան թուլության առումով, ինչքան բացասական եզրույթներ կա, կարելի է շարունակել իրար կողմ։ Կարող եմ ասել, այդ իրավիճակը տեսնելով, բնականաբար ինքը կցանկանա դա ունենալ, իհարկե ինքը կցանկանա, բայց նորից եմ կրկնում, ես վստահ եմ, որ մեր և մեղրի ու տարածաշրջանի, ես Սյունիքի և ամբողջ Հայաստանի առողջ ուժերը ի վերջո կստափվեն, կլրջանան, և այսօրվա այս զավեշտալի իրականությունից կկտրվեն և ուշադրություն կդարձնեն այս հանգամանքի վրա։ Նաև դրանով է պայմանավորված մեր այս արտահայտությունը։ Ամեն օր օրվա ամենակարևորից առանց արհեստական հավելումների։ Սա խոսքի իրավունքն է, ես Շավարժ Գևորգյանն եմ, եթե ուզում եք բաժանորդագրվել YouTube-յան մեր ալիքին, հղումը էկրանին է։